Իրինա Դանիելյան, դերասանուհի, երգչուհի, 1987 թվականից Երևանի պետական կամերային թատրոնի դերասանուհի է։ Հենց սկզբից ներգրավված է եղել թատրոնի խաղացանկային ներկայացումներում՝ Կաբարետ, Նազար Նազար մինչև վերջ, Լուսինե Երնջակյանի Ռոմեո և Ջուլիետ, նորարարական բեմադրության մեջ և այլն։ 1995-ից 98 թվականներին Հայաստանի երգի պետական թատրոնում եղել է երգչուհի և հանդիսավար։ 1996 թվականին մասնակցել է Խաթաբալադա ներկայացման բեմադրական աշխատանքներին և ֆիլմի նկարահանումներին։ 96 թվականին նկարահանվել է Մեր բակը 2 ֆիլմում։ 2000-ից 2006 թվականներին մասնակցել է 9 մասից բաղկացած Մեր այբբենարանը մանկական ուսուցողական ֆիլմաշարի ստեղծմանը։ 2002 թվականին խաղացել է Իմ մեղքը տրագիկոմեդիայում, իսկ 2011 թվականին նկարահանվել բեմադրության տեսαφիլմում։ Իրինա Դանիելյանը մասնակցություն է ունեցել նաև Աստղային պատերազմներ, Դանիելյան պլյուս Դանիելյան, Տիկին Ջեմիկ և այլ նախագծերում։ 2013 թվականից Հայաստանի հանրային հեռուստաընկերության վարել է Մեր մեջ ասած նախագիծը։ Իրինա Դանիելյանը մասնակցել է Միլանի Vogue ամսագրի նորաձևության վերածնունդը թատրոնում խորագրով ֆոտոշարքին։ Իրինա Դանիելյանը հայ մշակույթում ներդրած ավանդի, տասնամյակներ շարունակ որպես դերասանուհի և երգչուհի անփոխարինելի տեղն ու դերն ունենալու, սերունդների կրթման, գեղարվեստական արժեքների ստեղծման և պահպանման համար պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Իրինա Դանիելյան, համեցեք, այ էս ծափերը հենց ձեզ ենք նվիրում, համեցեք։ Բրավո, ծափերը բարձր։ Համեցեք, լուսանկարվենք, սա ձեզ, սա ևս ձեզ, լուսանկարվենք։